Ձեզ ո՞նց դիմեմ։ Արմեն։ Ազգանունը։ Մելիքսեյան։ Իմ անունը Սամվել է, պարոն Մելիքսեյան։ Շատ ուրախ եմ։ Հա։ Այս հաղորդման նպատակը ճիշտն ասած, պարոն Մելիքսեյան, հետևյալն է, քանի որ տաքսիներում տաքսիստները ամենաշատ թվով մարդկանց հետ են շփվում, և հասարակական կարծիքը, հանրային կարծիքը ավելի շուտ իրենք են տիրապետում, իրենք են արտահայտում, էլի։ Եվ փոշտեն ցույց է տալիս, շատ նայում են մարդիկ, էլի այս նախագիծը։ Շատ ուրախ եմ, որ համաձայնվել եք, այնտեղ զրուցենք մեր երկրի մասին, այսօրվա, երեկվա, վաղվա մասին։ Ես իմ բնույթով, Սամվել ջան, կներեք, որ Սամվել եմ ասում։ Ճիշտ եք անում, տենցապես։ Տարիքով մի քիչ ավակ կլնեմ ձեզանից։ Բանը, ես բնույթով, բնավորությամբ ու բնությունից մի քիչ շատ հետաքրքրասեր ու անհանգիստ եմ եղել փոքր տարիքից։ Այն ճակերտերի մեջ ասած լավ ու անցած ժամանակները սովետների, էլի ինձ մտահոգում էր ժամանակի խնդիրները, որովհետև ժամանակներ չի եղել մեր ժողովրդի համար, որ իր խնդիրները չեն ունեցել։ Այն ժամանակներ շատ ծանր տարիներ կար, ես 60 տարեկան եմ, ասեմ, Սամվել ջան։ Ճիշտ է, միգուցե մի քիչ չեմ, էլ չի ցույց տալի իմ տարիքը։ Ձեզ լավ է պահետիկ ինի, ինձ թվում է, չէ՞ գերեզ։ Մայրս, հայրս շատ լավ է պահետ, չնայած հայրս վաղ հասակում մահացավ, վաղ չէր, 60 տարեկան էր, 62 տարեկան էր։ Դե վաղ էր, բայ։ Հա։ Ասելիքս էն ա, որ անհանգիստ մարդը բնությունից ա օժտված այդ անհանգստությունը, մտահոգությունը ավելի ճիշտ։ Մտահոգված մարդ, օրինակ ես իմ երկիրը շատ եմ սիրում, իմ ընկերներին ես անկեղծ ասեմ, ընկերներ ունեմ, որոնց ասել եմ, ես չեմ արտագաղթիստից, ինչ ուզում ա լինի, ինչ դժվարություն ուզում ա լինի, կփորձեմ հաղթահարել, բայց օգնող չկա, անկեղծ ասած։ Այսօր մարդիկ էլ են, ընտանիքները, բարեկամներն էլ են մեկը մյուսի նկատմամբ անտարբեր դարձել։ Չեմ հասկանում, սա ինչ երևույթ ա, մարդիկ էս հեռակապով, կոմպյուտերով մտերմանում են, բայց ֆիզիկական հեռավորություն են ձեռք բերում։ Այս վերտուալ կյանքը թվում ա իրանց իրական, բայց դա սխալ ա։ Մեր ժողովրդի կյանքի ես մի առիթով խորհրդարանում տենց ձևակերպում տվեցի, որ հայ ժողովրդի պատմությունը բարդ և ավելի բարդ ժամանակների հերթագայություն է, այսինքն կամ բարդ ժամանակներում ենք ապրել, կամ ավելի բարդ։ Հիմա էլ հեշտ չի, երեկել հեշտ չի եղել, վաղն էլ հեշտ չի լինելու, բայց պարոն Մելիքսեյան, համաձայնվեք, որ ստեղ մի առանձնահատկություն կա։ Դες հիմա դուք ասում եք մարդիկ մի տեսակ ընտանիքները, մարդկային հարաբերությունները ձեր կյանքի փորձի ձերելով նախկինը չեն, մի քիչ ավելի վիրտուալ իրականությունը սկսել է մարդկանց ուտել, լավ, ասես կոպիտ ձևակերպել, չէ՞, փող շատ բան է փող։ Շատ մեծ վնաս ա։ Բայց հիմա ստեղ մի հատ հարց առաջանում, չէ՞, դու որպես պետություն, ու մենք որպես ժողովուրդ ի վիճակի ենք, ունենք ռեսուրս գլոբալ այդ պրոցեսների, որ ամբողջ աշխարհով ա, չէ՞, տենց, մենակ Հայաստան չէ, դրանց դեմը առնելու, իմ կարծիքով մենք չունենք, առանձին վերցած որևէ երկիր չունի, ըտեղից ի՞նչ հետևություն է գալիս, ուրեմն դու պետք է հասկանաս, թե ժամանակի խաղի կանոնների մեջ ձեր ասած, քո պետական ազգային շահը որն է, ու դու մաքսիմում ինչ կարող ես անել, հա, որ քո համար այդ ժամանակաշրջանից օգուտներ քաղես, հիմա ավելի պարզ եթե ասեմ, հա, հիմա ենթադրենք սաղ աշխարհում ընտանիքի մոդելի փոփոխություն է տեղի ունեն մարժեքների, չէ՞։ Այո։ Հիմա մեր պարագայում, հայ ժողովրդի պարագայում մեր հասարակության բջիջը ընտանիքն է, չէ՞, այսինքն անատը չի, ընտանիքն է, անատից բացի նաև ընտանիքն է։ Հիմա մենք ո՞նց պետք է անենք, այ իշխանությունը, պետությունը ինչ պետք է անի, որ մի կողմից այս գլոբալ միտումները, որ դուք ասեցիք, կա ու դրա դեմ մենք չենք կարող մեծ հաշվով պայքարել, ու ունենք մենք արժեքներ, որ այդ մոդիֆիկացիան, փոխակերպումը մեր օգտին ծառայի։ Այսինքն մտածելու բան է, չէ՞, դա իրականում։ Այո, այո, դա լուրջ խնդիր է, դա կատակ չի, գիտեք, այսօր մարդիկ մոդայիկ հեռախոսներ են բռնում, զվարճանում են, հազար մի աքսեսուարներ են զարդարում հեռախոսները,
տարբեր գների, ամեն մեկը իր հնարավորությունը ճապով, բայց պարոն Ֆարմանյան, ասեմ ձեզ, մի փիլիսոփայով եմ պատասխանեմ այդ հարցին, բայց դա իրական մարդու մոտեցում է, մեր շատ հավերժ կենդանի և մեր առաջնորդ Գարեգին Նժդեհի խոսքերով ասեմ, ես եմ երևի ձևակերպում, մի քիչ կարող այլ ձև ասեմ, ժողովուրդը դա բազմամշակույթ, մի բազմություն է, բազմամշակույթ, մարդիկ տարբեր ճաշակների ու մշակույթի են, թեկուզ և նույն ազգից են, բայց նրա կորիզմը և առաջնորդողը դա ցեղն է, պետք է ցեղապաշտ լինել, հենց այդտեղից է ամրանում ընտանիքի ամրությունը, եթե մարդը իր ընտանիքը սիրում է, իր քերու տղային է կսիրի, իր հորողբոր երեխեքին է կսիրի, և կայքայիր ընտանիքը, մեկ էլ դպրոցը, պետությունը կվերանա։ Իսկ հիմա դուք ո՞նց եք գնահատում մեր երկրի իրավիճակը այս հարցերի խորության տեսանկյունից։ Գիտեք, եկեք անկեղծ լինենք, ես գիտեմ դուք ով եք, և ես էլ Երևանը բնակ մարդ եմ, իմ պապերն են ծնվել մեծած Երևանում, ճիշտ ասած Քանաքեռից էր իմ հորս կողմը։ Բայց ես Երևանի ամենահին թաղամասերից մեկն է։ Եվ ամենակոլորիտային։ Բայց բնիկներ չեն մնացել, շատ հազվագյուտ մարդիկ կան, բանը, տեղացիներ էլ է նկատել։ Ասեմ ձեզ, 1987 թվականին մեր ավտոտեղ սպասարկումը գտնվում էր լամպերի գործանի և Քանաքեռ բարձրացող հատվածի այդ անկյունում, մենք ընդեղ էինք աշխատում, երբ որ Աբովյանից ցույցով երթով մարդիկ իջնում էին ազատության Թբիլիսի խաչողով և ազատության պողոտայով դեպի ազատության հրապարակ հավաքվում էին։ Ես էլ միացա այդ բազմությանը և այդ ժամանակվանից շարժումը թափ առավ, դա էկոլոգիական շարժում էր։ Եվ հետևում եմ ես իմ տարիքային փորձը, ես տարիների հուշում է, որ մենք լավ աստույթներ ունենք, լավ բաներ ենք ասում, բայց ինքներս ասում ենք միայն, փորձառություն չունենք, դու չնեղանա ոչ մի նախագահ կամ վարչապետ, որ ես ասեմ նրանք էլ փորձ բերեցին ժամանակի ընթացքում իրենց աշխատելու ընթացքում։ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը նախագահեց, շատ վատ վիճակ ստեղծեց Հայաստանի Հանրապետության համար, շատ վատ։ Ինչի նկատի ունեք, որ նրանից ես։ Գիտեք ինչ, ոնց ասեմ ձեզ, քաղաքականությունը, դա քաղաքականության պետք է զբաղվեն մասնագետներ։ Ես մի դիվանագետ հարևան ունեի, մենք կորվել էինք Ավրում, հիմա տները ստիպված վաճառել են, որպեսզի ես մեքենան վարկով էի գնել, և տոկոսը չէի կարողանում մարել, չաշված դա կտուգանքներ ավտոճանապարհային ոստիկանության։ Հա, դրանով ճանաբերն եմ ձեզ, ասում էր դիվանագիտությունը, դա մասնագիտությունը, և ընդեղ չէ, բար չկա, դիվանագետը չի կարող ժխտել, իրական դիվանագետը հարցերը բացարձակ չի կարող ժխտել, դենց է դրա օրենքը, ասում էր դիվանագիտությունը, պետք է կարող ես խուսափել, լողացնել։ Հենց ձեզ մի բան ասեմ էլի, պարոն Մելիքսեյցյան, քանի որ ասենք և կյանքի մեծ փորձ եք և ակնհայտորեն գրագետ անհանգիստ մարդ եք, ինչից է պարոն Մելիքսեյցյան, որ մենք նախկին բոլոր առաջնորդներին, խոսքը մեր ժողովրդի ընդհանուր հոգեբանության մասին է, ոչ թե առանձին վեցած ձեր, իմ, երրորդի, բոլորին ճանապարհել ենք պատկերավոր ասենք չգնահատված և դժգոհելով։ Հիմա, քանի որ դուք էլ ինձ ճանաչում եք, ասենք դուք գիտեք, որ տարբեր փուլերում քաղաքական պայքարի, նույն Տեր-Պետրոսյանի և Տեր-Պետրոսյանի առաջնարտած
շարժման կամ կուսակցության հետ մենք հակադիր դիրքերում ենք եղել դուք դիջեք շատ են հակադիր բայց հիմա ես եկեք հլը հակառակ կողմից ասեմ նայեք փաստացի 100-ամյակների ընդմիջումից հետո դու պատմության այդ փուլում վերաստեղծել ես վերակերտել ես քո անկախ պետականությունը սա փաստ է չէ մեկ անվիճելի փաստ երկրորդ փաստը էլի 100-ամյակների ընդմիջումից հետո այո մեր ժողովրդի ծանրագույն զորողությունների գնով ծանրագույն առաջին հերթին մարդկային հազարավոր կորուստների դու քո պատմական հայրենիքի մի շատ կարևոր հատված ազատագրել ես փառքով եւ երաշխավորել ես անկախություն այս երկուս երրորդը ասեմ լավ վատ բաց թողումներով ու ճիշտ քայլերով մեծ հաշվով պետական ինստիտուտներ է սկսել ստեղծել։ Քո դրամն ես թողարկել, ապահովել ես, որ քո ազգային դրամն ունենաս։ Քո արտաքին գործերի նախարարությունն է ստեղծել, քո պաշտպանության նախարարությունն ու բանակն է ստեղծել։ Հիմա ուզում եմ ասեմ, այս երեք բաները անվիճելի են, չէ՞, եթե մենք փորձենք սուբյեկտիվ չլինել, ռացիոնալ լինել։ Միտքս ուր եմ տանում, պարոն Մելիքսացյան։ Այ եթե մենք այդ ձևով շարունակենք գալ, հավանաբար 3, 4 կամ 5 նման ձեռքերում մենք կառանձնացնենք նախագահ Քոչյանի պաշտոնավարման օրոք։ Նման 3-4-5 ձևակերպում ու ձեռքերում կառանձնացնենք նախագահ Սարգսյանի պաշտոնավարման օրոք։ Եթե շատ օբյեկտիվ գտնվենք, թեև Նիկոլ Փաշինյանը դեռ ընդամենը 2.5 տարի է, 1-2 ձեռքերում էլ կարող ենք այնտեղ առանձնացնել։ Այ ինչի՞ց է, որ մեր հավաքական մտածողությունը, հա՞, փոխարեն են նաև եղած խնդիրները, բաց թողումները, ընդունելի, անընդունելի տեսնելով, քննադատելով հանդերձ, նաև սա տեսնենք, էլի դրականը տեսնենք, որովհետև պետությունները տենց են կառուցվում, քարի վրա դնելով։ Պարոն Ֆարմանյան, դուք ճիշտ ասացիք, որ դուք ունեք, եթե ես սխալ եմ մտածում։ Չէ, ճիշտ եք մտածում, ես ուզում եի հաստատել ձեր կարծիքը, ձեր ասածը, որ մենք 700-ամյա պետականություն չունեցած պետություն, հանրապետություն ենք ստեղծել 1918 թվականին, առաջին հանրապետությունը, որ հիմնադրվեց, ստեղծվեց 1918 թվականին, ահավոր մեծ զոհերի, միլիոնուկես բերանով եք ասում, միլիոնուկես զոհերի և մարդկային մեծ արտաքսումների ու տեղահանումների գնով մենք հանրապետություն ստեղծեցինք, Եվ հենց այդ է, որ մենք պետականություն չենք ունեցել։ Գևոր Կեմինի գրված «Զգույշ խոսիր Հայաստանում» բանաստեղծությունը, որը երկի ա վերածվել։ Հենց դրա մասին է ասում, որ մենք ամեն մեկս մի սպա ենք ու ամեն մեկս մի արքա, որտեղ մենք պետականություն չենք ունեցել։ Տեսեք, հիմա բայց մենք կներեք, էլի, բայց մենք զգացել ենք մեզ մեր երկրի տերը, ասեմ դες։ Դա իշխանորին մեր հայ ինքնության Եվ հայ կրոնի, որոնք իհարկե շատ ուրիշ հայեր կան, տեսակ կա, որ կրոնը վիճարկում են, դա աղանդավորների մասին չի, այլ ավելի հին կրոնի մասին է, որը մենք հայրս կրել ենք այդ կրոնը։ Հիմա էլ ձեզ մի բան ասեմ, պարոն Մելքսեցյան, դուք կարծիք ասեք, էլի սենց փիլիսոփայական ստացվեց մեր զրույցը այսօրվա։ Հա։ Ես ճիշտ եմ մտածում, որ Հայաստան արժանի է ունենալու մի իշխանություն, որը առօրյա այս քաղաքական կռիվների պայքարի տրամաբանությունից ավելի բարձր կանգնի, մեր երեկվա պատմությունը փորձի օբյեկտիվորեն գնահատել, օբյեկտիվորեն նշանակում է օբյեկտիվորեն, առանձնացնելով լավը, լավին ասելով լավ, առանձնացնելով բաց թողումները, դա էլ ասելով, որ սա բաց թողում է, բայց մի տեսակ մենք մեր երեկվա պատմության հետ հաշտվենք, Որտեվ քանի դեռ մենք երեկվա այդ անհաշտ ենք, պարոն Մելիքսեցյան, մեր ներսում։ Ես չգիտեմ, մեր ապագան հաշտ կարող է լինել թե չէ։ Մենք որքան ռեսուրս ունենք այսքան իրար ատելով, բաժան-բաժան լինելով, չէ՞, ամեն մեկին անուն դնենք։ Ճիշտ եք ասում, պարոն Ֆարմանյան, դա ոչ միայն պետականաշինության կամ կառավարման ասպարեզում է պետք հաշտ լինել, այլ մարդը ինքը իր մեջ պետք է հաշտ ու համերաշխ լինի իր օգու հետ։ Այդ դա իշխանության առաքելությունն է առաջինը։ Դա իշխանությունը պետք է դաստիարակի սերունդներին կրթի մշակույթ
Օրինակ այսօր մարդիկ խոսում են ինչ-որ ենթամշակույթների մասին, ինչ-որ հանցագործ անուն են կպցնում ինչ-որ մարդիկ, որոնք սիրում են այս ձևերով ապրել, ընդունակել է ձև ապրել, այսօր շատ մարդու դուր չի գալիս, դրա դարձնել ենթամշակույթ, ինչ-որ բան անել, ձերբակալություններ, բաներ, սենց խոսես, սենց պահեց, ասելիքս ինչ ա, մարդը պետք ա իր հոգու հետ համերաշխ ու ներդաշնակ լինի, հարստությունը չի երջանկությունը։ Մենք մի օր ընկերներով խոսում էինք, իմ դպրոցական ընկերների հետ, էլի պատահամա խոսում ենք, ասում էր կյանքում լավ ապրելու համար պետք ա ճաշակ ունենալ ապրելու, շատ փողը չի, որ հաճույք ա պատճառում, շատ փողը նույնիսկ կարող ա կործանի ու այլասերի մարդուն, եթե մարդը ճաշակով չի ապրում, համերաշխ չի իր հոգու հետ, ուզում ես ստաղ աշխարհը տուր իրան, մեկ ա գոհ չի լինի։ Համաձայն եմ, պարոն Մելիքսեցյան, տեսեք, մի հասարակություն, մի ժողովուրդ, մեր մասին է խոսքը, որը ինքը իր անցած 30-40 տարվա վերջին պատմության ձեռքը տպավորություն, որ կրակն է ընկել, մեկը ատում ա նրան, մյուսը ատում ա նրան, ամեն մեկը յուրովի, իր պատճառներով, կեսը ճիշտ, կեսը մի քիչ չափազանցված, այդ գործող իշխանությունները, իմ կարծիքով, եթե ասեն ամենամեծ սխալներից մեկը որն է, այդ էն է հասարակությանը կոնսոլիդացնելու, միավորելու, հաշտեցնելու, ներդաշնակեցնելու փոխարեն, երբ որ գործող իշխանությունը, իմ կարծիքով, Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ շարունակեց, ավելի խորացրեց, շատ անընդունելի ձևով խորացրեց հասարակության մասնատումը, բաժան-բաժան լինելը, գույների բաժանումը, չգիտեմ, եթե դա կներեք ավարտել, պարոն Մելիքսեցյան, եթե դա ուղեկցվեց ինչով, որ դուք խոսում եք նրա մասին, ասում եք կյանքը լավ ապրելու համար ճաշակ է պետք, այսինքն կյանքի ճիշտ ընկալում է պետք, հիմա ձեր այդ ընկալման տեսանկյունից որքանով է ճիշտ, հլը մի հատ ասենք գլոբուսը դնենք աշխարհի քարտեզը, նայենք մեր տարածքը որքան փոքր է եւ մեր ժողովրդի թվականակ ինչքան սահմանափակեցավոր, ամբողջ օր ինչքան ոչ կարելի է հրարել, որ ժողովրդը իրար հայոհի, իրար վիրավորի, դրանից այս պետությունը շահում է թե չէ, հարց առաջացնում է, վնասվում է, ոչ թե շահում է, այ գործող իշխանությունները իմ կարծիքով ամենամեծ սխալներից մեկը, որ արեցին ժողովրդին բաժան-բաժան եղած միավորելու փոխարեն, իրանք մասնատեցին, շատ ավելի մասնատեցին եւ հայոյախոսությունը վիրավորանքը դարձավ կյանքի նորմ, մի բան որ վաղը մյուս օր որևէ նոր իշխանություն, որը պետական շահերով է առաջնորդում, առաջին հարցերից մեկը սա պետք է լուծի, սխալ եմ մտածում։ Չէ, ճիշտ եք մտածում, գիտեք պետության առաջի գործունեությունն ու գործառույթը պետք ա լինի սերունդ կրթելը, ես ինքս կեսաբանորեն բոլշևիզմը չեմ տարել, իմ պահայրս, իմ օրեղ պահայրներս, պապս չեն եղել կոմունիստներ, ցեղում, մեծ ցեղում եղել են անդամներ, դե աստված իրանց հետ, նրանք էլ այդ ձև են մտածել, ըստենց են օգտագործել իրանց հնարավորությունները, բայց իմ ընտանիքում կոմունիստ չի եղել, կինս ա եղել, որ իմ աչքի դեմը պատռել ա կոմունիստական տոկսը, ասելիքս ինչ ա, այդ իմ կողմից չընդունված, չսիրված հասարակարգում էլի կանոնակարգված և գաղափարական մի դաստիարակչական առաքելություն, որ սերունդ էր կրթում, սկսած հոկտեմբերից, ճիշտ է, իրենց ուղղությունն էին տալիս, իրենց դաստիարակությունն էին տալիս, բայց գաղափարախոսություն էին տալիս, իսկ հիմա գաղափարախոսություն չկա, փառք Աստծո, հազար տարի թող գոյատևի հայ հեղափոխական դարտակությունը, որ ունի նման գաղափարախոսական ավանդույթ, նրանց փոքր գալուկները, սկաուտները, հոմընդմենը, դրանք են, ստեղից պտտվեմ, պարոն Ֆարմայան, գիտեք նրանք մեծ գործ են արել հայ պետականաշինության և հայապահպանման գործում, և այսօրվա բոլոր կուսակցությունները պետք ա
ոչ թե չարախնդան ու խոսը, ես ինքս դաշնակ ծականջ եմ, այլ ուղղակի իմ շնորհակալական խոսքը մեր մեջ խոսած էլի, ուզում ասեմ այդ կուսակցությունը, որը ստեղծեց հանրապետություն, այսօր մարդիկ կան, երեխաներ կան, դաշնակներին դավաճան են անվանում, իսկի չեն իմանում դաշնակցական ովքեր են եղել, ինչ հայ էլ, նայեք ինչ հետաքրքիր օրինակ բերեցին, մեր խոսակցության տրամաբանական շարունակություն, այ ինչու ենք մենք, եթե գնահատում ենք մի բան կյանքում, էլի անպայման այդ մեր գնահատված մի բանը հակադրում ենք մեկ ուրիշին, որ նա ստվեր են։ Հիմա ձեր ասացի մեջ որքան ճշմարտություն կա, չէ՞, հայ հեղափոխական դաշտակցությունը, ես մասնագիտությամբ պատմաբան եմ, երևի գիտեք, մեր պատմության մի մասն է, 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին հատկապես, հայ ժողովրդի պատմությունը նաև դեպքերի բերումով հյուսվել է նաև դաշնակցության առաջին հերթին պատմության շուրջ։ Եվ մեծ առաքելություն է իրականացրել մեր ժողովրդի կյանքում, նաև Սփյուռքում դրանից հետո, ցեղասպանությունից հետո, նաև անկախությունից հետո Հայաստանում։ Բայց ի՞նչ գիտեք, այս տեսակ քննարկումների մեջ ինչը դուր չի գալիս։ Եթե մենք գնահատում ենք առաջին հանրապետության շրջանը և դաշնակցության դերը, որը անուրանալի է, իհարկե սեփական սխալներով, բացթողումներով հանդերձ, այդ ամեն ինչը ճիշտ է, անպայման դա հակադրում ենք խորհրդային ժամանակաշրջանին, սևացնելու համար խորհրդային ժամանակաշրջանում մեր ժողովրդի ձեռքբերումները։ Հիմա դուք մի հատ կրթության օրինակը բերեցիք, ճիշտ է։ Հիմա ես ձեզ շարունակեմ, Հայաստանի գիտակրթական օջախները չեք վիճի, չէ՞, որ հիմնականում ստեղծվել են այդ 70 տարվա ընթացքում, այ հիմա քաղաքով գնացեք, Երևանի պետական համալսարան, բժշկական համալսարան, ժող ինստիտուտը նախկին, տնտեսագիտական համալսարան, գներեք պարոն Ֆարմանյան, առաջի հանրապետության ժամանակը Հայաստանի համալսարան, պետական համալսարան հիմնադրումը, ճիշտ եք ասում, հիմնադրման մասին չի խոսք, այլ որպես գիտակրթական հաստատություն կայացման, հա, իմ ասածի տրամաբանությունը դա մեկ, երկրորդը, դու գիտեք Հայաստանի բնակչությունը խորհրդային 70 տարիների ընթացքում քանի անգամ է բազմապատկվել, որը ամենակարևոր հարցն է, չեք վիճի, չէ՞։ Չէ։ Ի վերջո 70 տարվա ընթացքում այս մեր մի կտոր հողի վրա ապրող հայության թիվը 3.5 անգամ ավելացել է, ամբողջ երկիրը էլեկտրաֆիկացվել է, սխալ չեմ ասում, չէ՞։ Չէ։ Արդյունաբերական ժամանակին համապատասխան հսկա ձեռնարկություններ են ստեղծվել, ճիշտ է, չեմ ասում։ Ճիշտ է, ճիշտ է, դա պարզ է, դա։ Իմ ասածը հետևյալն է, այ ինչից է մեր հոգեբանության մեջ մի որդ մտել, որ եթե մենք գնահատում ենք Գարեգին Նժդեհին, գնահատում ենք հայ հեղափոխական դաշնակցությանը, ապա պիտի սևացնենք խորհրդային շրջանում լիքը խնդիրներով հանդերձ մեր ժողովրդի ունեցած ձեռքբերումները, չէ, դրա շարունակությունը ինչի՞ց է, որ եթե մենք գնահատում ենք խորհրդային շրջանը, որովհետև ես լավն եմ, ես լավն եմ, որովհետև ես կարծում եմ, ես եմ արժանին, ոչ թե նա, ես եմ թակավորը, ոչ թե նա։ Մեզ այդ մտածողությունը ուր է տանում, պարոն Մեծ։ Դեպի Կայկայում։ Բա հիմա մենք եթե խելոք ժողովուրդ ենք, մենք ինչով ենք պակաս չինացիներից, կներեք, կամ ճապոնացիներից, այդ երկու ժողովրդի օրինակը բերեմ, որոնք իրենց պատմության տարբեր փուլերը մեկը մյուսին չեն հակադրում, ինչը եւ բնական է, չէ՞, որ դրանք մեկը մյուսի շարունակությունն է։ Իմ ասածը կարող է աբսուրդ է թվում, պարոն Մելիքսեյան, բայց շատ առօրյական բան է, առօրյական, որովհետև մեր ժողովուրդը այսօր շատ քաղաքականացված է, չէ՞, վերջի շրջանում հատկապես, եւ այդ բաժանումներն ու փոխադարձ ապելությունը ինքը ոչ մի ժողովրդի լավ տեղ չի տարել հլա, մեր ժողովրդին էլ չի տանել, այսինքն մի պահ մեր երկիրը պետք է ունենա իշխանություն, որը իմ կարծիքով այն ինչի շուրջ ես ու դու համաձայնվեցին եւ վստահ եմ շատերը կհամաձայնվեն, այս մտքով առաջնորդվի, գնահատի նրանել նրա բացթողումն էլ մատնանշի, նրանել, բայց ոչ թե չարակամությամբ մարդուն իր վաստակը սևաստելու համար, խոսքը մեր երկրի նախկին ղեկավարների մասին է, այլ ապագայում այդ բացթողումները չկրկնելու համար։ Կներեք, ես սենց եմ մտածում, խոսեք, չէ, շատ
Եթե սխալ եմ մտածում ուղղի։ Չէ, ճիշտ եք ասում։ Օրինակ ես ես դեր հարցի պատասխանեցի, որովհետև ես ավելին եմ, քան դուք։ Կներեք, էլի։ Բայց դա պետա, դա գուցե եւ ճշմարտությունն է, բայց մենք որպես ժողովուրդ տենց մտածելով, բաժան-բաժան անելով մեր միտքը, լավ տեղ չենք կարող գնալ։ Դա հենց բացակայությունն է, այն 800-ամյա այն պետականության, որ մենք նախարարություններ, պետական կառավարում, պետական հոգացություն չեք նեղանա, որ ես ասեմ ձեր այդ համաձայն չեմ։ Գիտեք ինչու՞։ Չեմ նեղանա։ Որովհետև իհարկե դա պետականության, պետականության անընդմեջ պատմություն ունեցող ժողովուրդները իհարկե ուրիշ հոգեկերտվածք են դարերի ընթացքում բյուրեղացնում, ստեղծում։ Այստեղ չենք վիճում։ Բայց մյուս կողմից այս սխալները, որ մենք թույլ ենք տալիս, մենք, այսինքն որոշում կայացնողները, երեք, այսօր, ինչի ենք դա փաթեթավորում նրան, որ մենք, չգիտեմ, դարեր շարունակ պետականություն չենք ունեցել։ Հիմա օրինակ հասարակ միտքեր, որի շուրջ մենք համաձայնվեցինք, չէ՞։ Ինչի պետք է գործող իշխանությունը Հայաստանի, վաղվա իշխանությունը։ Այդ ձևով չմտածի, այդ ձևով չգնահատի, որ մեր երկրին էլ ներքին համերաշխություն ու ներդաշնակություն իշտնի։ We'll be right back.